Ողջույն, եթերում 18 պլյուս մինուս հաղորդաշարն է, ձեզ հետ եմ ես, հեղինակ վարող Էլեն Գասպարյանը։ Հին ժամանակներում մարդիկ ամուսնանում էին ավելի վաղ տարիքում, ինչի համար էլ պատմությունը մեզ ցույց է տալիս մի շարք մանուկ, այնուհետև դեռահաս թագավորների։ Բայց արդյոք դա ճիշտ է, քանի որ դեռահաս տարիքում երեխան դեռ չի հասցրել ճանաչել ինքն իրեն, աշխարհը, այնուհետև նա կարող է ստեղծել ընտանիք, դառնալ ընտանիքի ծնող, կին, ամուսին, դրա համար կտեսնենք ինչպիսին է վերաբերմունքը հիմա այդ ամենի շուրջ նոր դարերում, նոր ժամանակներում։ Դրա համար ներկայացնեմ իմ հյուրին, իմ հյուրն է Օրանի և Պարոնյանի դպրոցի մանկական հոգեբան Լիլիթ Ռաշոյանը, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Լիլիթ ջան, ես էլ նույնպես շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Եվ այստեղ ասեմ, որ ինչպես տեսնում եք, ներկա են գտնվում մի շարք դեռահասներ, այսօրվա մեր շփման ժամանակ մենք կհասկանանք, թե ինչպիսի վերաբերմունք են այս ամենին նրանք ցույց տալիս։ Ձեզ նույնպես դեռահասներ, շնորհակալ եմ, որ այստեղ ներկա եք գտնվում, խնդրում եմ մաքսիմալ լինեք ակտիվ եւ տաք այն բոլոր հարցերը, որոնք ձեզ հուզում են։ Լիլիթ ջան, ես նշեցի, որ դուք Օրանի հոգեբանն եք։ Ես ներկա եմ եղել այս վերջին տարիներին գրեթե բոլոր Օրանի միջոցառումներին եւ եթե ոչ անունով, ապա դեմքով ճանաչում եմ Օրանի բոլոր սաներին։ Եվ ինձ հետաքրքիր է այնտեղի սաները իրենց կյանքը կապել են մեկը մյուսի հետ լինելով անչափահաս։ Երևի թե այդպիսի օրինակ չկա անչափահաս տարիքում ոչ, չի եղել։ Միգուցե մեծացել են, այո, բայց անչափահասում ոչ։ Լավ, իսկ դուք լինելով այդտեղի հոգեբանը, տանում եք ինչ-որ թեմաներ հենց անչափահաս վաղաժամ ամուսնության մասին, ցույց տալիս դրականը եւ բացասականը, ինչպիսի խոսակցություններ եք ունենում նրանց հետ այս թեմայի շուրջ։ Էլեն ջան, այո, իհարկե այդ զրույցները միշտ լինում է, թե Օրանում, թե դպրոցում, որովհետեւ դա շատ ակտուալ զրույց է, հա։ Նախ առաջինը հասկանանք ինչ է նշանակում դեռահասություն։ Դեռահասությունը դա համարվում է մարդու զարգացման ամենատարիքային ճգնաժամային փուլերից մեկը։ Ինչու դեռահասության ժամանակ, հա, երեխայի մոտ շատ փոփոխություններ են լինում։ Փոփոխություն է լինում կենսաբանական, ֆիզիկական, այդ կենսաբանական, ֆիզիկական փոփոխության հետ համատեղ չի փոխվում հոգեբանականը։ Հոգեբանականը դա շատ դանդաղ է զարգանում, հա։ Եվ այդ ժամանակ դեռահասի փոփոխության հետ համատեղ փոխվում է նրա աշխարհայացքը, նրա ընկալումները, տեղի ունենում նախնական բլոկավորում։ Շատ անգամ տեսնում ենք, հա, երբ որ դեռահասը վարքայել է, մենք զարմանում ենք, ծնողը զարմանում է, ասում ինչ եղավ իմ դեռահաս երեխայի հետ, վարքագիծն է փոխվում, ամբողջությունն է սկսում եւ այլն եւ այլն։ Եվ ինքը հեղեղուկ վիճակի մեջ է դեռահասը։ Նրան պետք է ճիշտ ուղղություն տաս, ինքը որն է ճիշտ, որն է սխալ։ Հիմա շեմը սկսում է դեռահասության 12, այժմ ինչու՞ չէ 11-ից մինչ 16-18 տարեկանը։ Մենք այդ ժամանակ հասկանում ենք, որ ամբողջ էնդոկրին համակարգը փոխվում է, չէ՞, մասնակցում է մակնուղեղը, մասնակցում է վահանաձև գեղձը եւ տեղի է ունենում հորմոնալ խթանումներ։ Ու դուք պատկերացնում եք, այդ դեռահասը, որ չի հասկանում իր այդ ինչա կատարում, այստեղ ծնողներն են, այստեղ իր ընկերներն են, որ ընկերների հետ ճիշտ է ավելի, ու մի հատ էլ ամուսնություն։ Դրա համար այդ զրույցները անպայման մենք զրույցը միշտ տեղին համարվում է, որովհետև պետք է մեզ սաները իմանան, ոչ չի կարելի։ Ես դա իմ համար անընդունելի է։ Լավ, ես գիտեմ, որ այսպիսի կազմակերպություններ, ովքեր զբաղվում են թեկուզ անօթևան, ովքեր ծնողներ չունեն այդ երեխաների հետ, բայց տեսեք այդ երեխաները, նրանք ունեն մեծ ջերմության կարիք եւ մեկը մյուսի հետ շփվելով փորձում է ապահովել այդ ջերմությունը եւ կարծում են, որ վերջ, ահա, ես գտա իմ կյանքի կեսին, սա ամենաամուր, ամենաանսասան մեր հարաբերություններն են, դա կարծում եք, որ ճիշտ չէ, քանի որ դեռահաս են նրանք։ Գիտեք, այսպեսի մի բան, հա, ինչպես դուք նշեցիք։ Լինում են, չէ՞, այդպիսի բայց դեպքեր։ Լինում են, Էլեն ջան, բայց ինչպես դուք նշեցիք, վաղ ժամանակներում դա նորմ է, չէ՞, համարվում, որ շուտ էին ամուսնանում։ Բայց հիմա գիտեք, ընդհանուր ամուսնության ինստիտուտը փոխվել է։ Դա որպես բացասական է նայվում, հա։ Ես համաձայն եմ, դուք շատ ճիշտ ասացիք, այսպեսի մի արտահայտություն կա, չէ՞, վարդագույն ակնոցների միջով են նայում, տեսնում են իր նման մտածող երիտասարդ, վայ ինչ լավ է, ես իր հետ կամուսնանամ, վերջ, ամուսնանում եմ։ Չգիտեմ ինչ եմ անում, ամուսնանում եմ։ Որոշ տարիներ հետո անցնում է տարիները, չէ, փոխվում է հոգեբանությունը, մարդու ասում է, «Էս ում հետ եմ ամուսնացել, էս ով է իմ ընտրյալը»։ Դրա համար այդ կա ջերմության կարիքը իրենք ունեն։
դրա համար մենք ուղղորդում ենք, որ ջերմություն անպայման չի, որ ամուսնություն, հա? Ջերմություն ընկերական, հարազատական, բարեկամական, բայց ոչ ամուսնական։ Հասկացա։ Շնորհակալ եմ։ Ինձ հետաքրքիր է նաև մեր դեռահասների կարծիքը։ Սարգիս ջան, դու ինչպիսի վերաբերմունք ես ցույց տալիս հենց այն մարդկանց, ովքեր դեռահաս տարիքում են ամուսնանում, թեկուզ նրանք ունեն ընտանիք, թեկուզ չունեն ընտանիք եւ հենց ինչպես ասացի, այդ ջերմությունը փորձում են իրանք միմյանց փոխանցել այդ ամուսնական կապի միջոցով։ Բարև ձեզ։ Բարև։ Ես ավելի շատ կնայեմ դրան որպես վատ կողմ, որ մարդիկ այդ ժամանակ իրանք իրոք զգում են այդ ջերմության կարիքը, իրանք այդ ջերմությունը ման են գալի ու ոչ միտեղ չեն կարող գտնեն, բայց որպես շփում, հա, բայց որպես ամուսնություն դա շատ մեծ խալ կլինի, որ հենց նոր շատ մեր հոգեբանը շեշտեց, որ տարիներ անց իրանք փոշմանում են շատ արագ կատարած որոշման համար, որ միանգամից ամուսնանում են, դրա համար ավելի նախընտրելի կլինի շփում, հասկացողության զարգացում, նոր ամուսնություն։ Լավ, նաև ես ուզում եմ լսել քո կարծիքը, Սուրեն ջան։ Քանի որ ինչպես գիտենք Հայաստանի Հանրապետությունում 18 տարի լրացած անձիկ կարող են ամուսնանալ ու եթե անձը 16 է կամ 17, ապա ծնողի կամ խնամակալի թույլատրությամբ միայն կարող է ամուսնանալ, նաև իմ կարծիքով պետք է աշխատվի ծնողների հետ, որովհետև այն ծնողները, որ թույլ է տալիս, որպեսզի երեխան շուտ ամուսնանա, նրանց հետ է պետք է աշխատի, որովհետև նրանց սխալն է դա ընդհանուր ամուսնության ինստիտուտը փոխվել է իրոք մարդիկ ավելի ուշ են սկսել ամուսնանալ աշխարհում ընդհանրապես ամուսնությունը 25-ից 23 տարեկանում իրենց համար արդեն նորմալ է իսկ վաղ տարիքում դա մարդը դեռ ոչ ֆիզիկապես ոչ հոգեպես պատրաստ չէ դրան եւ դա իմ կարծիքով դա շուտ է եւ դեռ սխալ է դեռ ամուսնանալը շուտ Լավ, մենք խոսեցինք ֆիզիկապես, սեռական կյանքի մասին, այսպես ասած, դուք այդպիսի խոսակցություններ եք տանում ձեր սաների հետ, որովհետև այնտեղ կարող է միգուցե ծնողի բացակայության պատճառով նրանք չեն ստացել այդ դաստիարակությունը։ Այո, սեռահասունացման, այսպես ասած, դասընթացներ չեմ կարող ասել, բայց զրույցները անպայման լինում են, քանի որ դուք ճիշտ շեշտեցիք, որտեղ այնտեղ ծնողները կարող է անուշադիր են, այդպես չի լինում ծնող-երեխա հարաբերություն, որպեսզի այդ մասին զրուցեն, հա, շատ կան, չէ՞, ծնողներ։ Զրույցը շատ կարևոր է։ Շատ, ես նույնիսկ կողմ եմ, որպեսզի դպրոցներում անպայման այդ դասաժամերը ավելանան։ Սեռահասունացման դասաժամերը, որովհետև երեխաներին դա պետք է։ Իսկ ինչ խոսք մենք անպայման մեր սաների հետ զրույցը տարվում է, անխոս։ Լավ, տեսեք դուք սկզբում նշեցիք, որ դեռահասները այս տարիքում ամենահասունացման շրջանն է, հա, եւ այս տարիքում կարծեմ դեռահասները ավելի զգացմունքային են եւ շատ այս տարիքում շատ վնաս է, այսպես ասած, որպեսզի նրանք սիրահարվեն անփոխադարձ։ Եղել են օրանի սաների մոտ ինքնասպանության փորձեր այս ամեն ինչի համար։ Սիրային հողի վրա, չէ, փառքաստու չի եղել, բայց որ ինչու մեկի կողմից մերժ Չէ, փաստկասու չի եղել, մեզ մոտ այդպիսի դեպք չի եղել, բայց այո, դուք ճիշտ նկատեցիք, որ այդ տարիքում դեռահասունության շրջանում իրանց մոտ հուզական ֆոնը ավելի շատ զարգացած է, բայց փաստկասու մեր մոտ այդպիսի դեպք չի եղել, չէ, մենք չունենք այդպիսի դեպք, բայց ես ունեցել եմ, գիտեմ այդպիսի դեպքեր, այդպիսի դեռահասներ, որոնց համար շատ կարևոր է այդ տղան կամ այդ աղջիկը, որին ինքը սիրում է իր համար ամենակարևոր էակն է ու ինքը պատրաստ է ամեն ինչին։ Կարծում եք այդ տարիքում այդ սերը դեռ ոնց որ ինքդ քեզ ես դու, հա, այդպես համոզում, որ ես իրեն սիրում եմ ու всё, այսինքն դա անկեղծ սեր չէ։ Չէ, եկեք sense մի բանի ասենք, չէ, եկեք sense կա մի հատ մեծ բայց, որ լինում է շատ վաղ տարիքում երեխեք ջան ամուսնանում են, դա կա։ Ու իրանք ապրում են մինչև խոր ծերություն։ Հետաքրքիր բան է, այդպիսի օրինակներ կան, բայց մեծամասամբ դա, այսպես ասած, առաջի սերը կուտ է գնում, այդպիսի արտահայտություն կա, չէ՞, ու այդպես է լինում է։ Այդ առաջի սերը միշտ անցողիկ է լինում, մեծամասամբ։ Ձեր մասնագիտության շնորհիվ, որ զրուցում եք շատ երեխաների հետ, օրանից դուրս, դնենք օրանի մի կողմ, թեկուզ դպրոցում։ Ինքնասպանության հենց փորձ անողների հետ այդ հողի վրա շփում ունեցել եք եւ կարողացել եք ինչ-որ բանով նրանց օգնել այդ մտքից շեղել։ Սուիցիդով ունեցել եմ երեխա, բայց այդ հողի վրա չի եղել, բայց ունեցել եմ ինքնասպանություն կատարած, փորձ կատարած երեխա, բայց սիրային հողի վրա չի եղել։
այսպես ասենք, այո։ Բայց գիտեք, նայեք, տեսեք, ես այսպիսի պատմություններ գիտեմ, որ օրինակ հասուն տարիքում մարդիկ ամուսնանում են եւ մտածում են վերջ, ես գտա իմ կյանքի կեսին, վերջ սա իմ կյանքի կեսն է, քանի որ ես հասուն դատելով եմ եկել այս որոշմանը, բայց արի ուտես, որ շատ ընտանիքներ էլ ավելի ամուր են, քանի որ նրանք դեռահաս տարիքից են միասին շփվել կամ դեռահաս տարիքում ամուսնացել, միգուցե եղել են համադասարանցիներ, այդ տարիքում են ամուսնացել կամ այդ տարիքից շփվել։ Էլեն ջան, հիմա ստատիստիկան ի՞նչ է ցույց տալի, հա, որ վաղ ամուսնությունները բերում են ամուսնալուծության, այսպես է ստատիստիկայով, հա։ Այն ժամանակ, վաղ ժամանակներում Աֆրիկայում կամ Ասիայում դա նորմալ է եղել, որովհետև իրանց կրոնական, հա, մշակույթի ուղղությամբ եղել է։ Իսկ հիմա ես ձեզ ասում շատ պունկտեր կա, որը խանգարում է դեռահասին ճիշտ կողմնորոշվելու։ Ինքը օրինակ ամուսնանում է, հա, դեռահասը կարա ինչ լինի, սիրահարվել եմ, ամուսնանում եմ ու վերջ, այստեղ լիքը արդեն գալիս է ուրիշ խնդիրներ։ Ծնողի հետ ապրելու խնդիրը, հա, երիտասարդ աղջիկը չի ուզում իր սկեսուրի եւ սկեսարի հետ ապրել, այստեղ արդեն խնդիրը առաջանում է, բայց քանի որ իրանք դեռահաս են, իրանք ծնողների ֆինանսովի աջակցության տակ են, մեկ խնդիր։ Հետո ծնվում է երեխա։ Երեխայից հետո արդեն գալիս է հետծննդաբերական շրջան, որ կինը պահանջատեր է, ուշադրություն է խնդրում տղամարդուց, իսկ ինքը դեռահաս է, հա, հələ ինքը չի հասկանում, ես իմ կինը ինչի sense փոխվեց, ի վիճակի չի ինքը, դրա համար եմ ասում, այստեղ լիքը բաներ կա, պունկտեր կա, որ պետք է մենք հաշվի առնենք։ Ու ճիշտ չի դեռահասի ամուսնությունը, ինչի համար կտրվում է իր կյանքի թելը, հա, ինքը պետք է սովորի, ինքը պետք է կրթություն ստանա, ինքը պետք է ճիշտը տենց է, այդպես է։ Պետք է կարիերան շարունակի։ Ինձ թվում է մեր տղաներն ու աղջիկները կասեն, որ այդպես ճիշտ է ավելի շատ, քան ինչ որ դեռահաս տարիքում։ Ես տեսա, որ դու չհամաձայնվեցիր։ Այո, ես չհամաձայնվեցի, ասեմ ինչ, որովհետև ներկայիս դրությամբ կան երկրներ, որտեղ ամուսնությունը, այսինքն օրինակը բերեմ Հնդկաստանի պահով։ Հնդկաստանում օրինակ կան շատ բոլորս էլ գիտենք, ավելի ճիշտ կներեք, բոլորս էլ գիտենք, որ Հնդկաստանը համարվում է թույլ երկիր եւ ֆինանսապես տենց շատ զարգացած չի։ Ներկայիս դրությամբ կա ընտանիք, օրինակը բերեմ ընտանիքի վրա, որ ինքը ասենք չունի ֆինանսական ոչինչ ու ինքը ուզում է իր երեխային ամուսնացնի, որ կարող օրինակ գոնե մի քիչ ընտանիքը պահի։ Այսինքն ինքը կոպիտ ասած ստրուկության է տալիս իր երեխային, որ կարողանա ֆիզիկապես իր ընտանիքը պահի։ Եվ դա ինձ համար նորմալ է դիտվում, ինչու, որովհետև դու մտածում ես ընտանիքիդ մասին, իսկ եթե մի կողմից էլ ինքը ֆիզիկապես եւ հոգեպես կլինի քո կողքին, համել կիմանաս, որ ամեն մարդու չես տվել էլի։ Մեկ էլ կներեք էլի, դուք ասացիք սիրահարվելու մասին։ Կներեք էլի, դուք մեծերդ եք ասել, որ սերը տարիք չի հարգում, սերը տարիք չի հարցնում։ Համարում եմ սխալ, որովհետև ինչի, եթե մանկուց դուք սիրում եք ինչ-որ մի էակի ու դուք կարողանում եք ապացուցել ձեր սերը, դա կշարունակվի տարիներով, դա կշարունակվի, չգիտեմ, օրերով, թե ինչով։ Ես համաձայն եմ, սերը փոքր ժամանակվանից կարող է կորել, բայց դա գալիս է մարդուց, եթե դու համաձայն ես, որ ասենք խոսքի ես մարդու հետ ապրես կամ ինչ-որ բան անես, ես դեմ չեմ, ամուսնությունը փոքր ժամանակ սխալ է համարվում, բայց եթե դու համաձայն ես ամուսնանալու ինչ-որ մեկի հետ, այսինքն դու որոշել ես, որ պետք է ամուսնանաս, ես նախընտրում եմ ծնողի հետ խոսալ, հասկանալ ծնողը ինչ է ուզում ինձնից եւ ծնողը խորհուրդ տա, եթե ես որոշել եմ ամուսնանամ, ես կամուսնանամ, ծնողը ինձ պետք է օգնի, իսկ եթե չէ, այսինքն դու սիրահարվել ես ու մտածում ես վերջ ես պետք է ամուսնանամ, դեռ չես մտածում, բայց ես դեռահաս եմ, դեռ ինչքան անելիքներ ունեմ։ Ես մտածում եմ, որ ամեն ինչ կարելի է համատեղել, դա մարդուց է գալիս, եթե ես հենց հիմա ամուսնացա, ունեցա իմ սեփական ընտանիքը, ես կարամ համատեղեմ համ սովորելս, համ աշխատանքը, ներկայիս դրությամբ լիքը մարդիկ կան, տենց են անում, համ աշխատում են, համ ամուսնացած են, համ էլ ընտանիքներ են պահում իրենց։ Ահա, պատասխանը։ Պատասխանը, ուրեմն ինչպես ասես մեր տղան, ինքը սկսեց ճիշտ։ Վաղ տարիքում ամուսնանում են շատ աղքատ չզարգացած երկրներում։ Այդպես է, հա։ Կարծեմ ինչ այսօր էլ ինչ որ Հնդկաստանի ինչ որ քաղաքներում։ Այո, վաղ եւ ինչպես ասես մեր տղան ստրկության են տալի, հա, որը ճիշտ չի, ստրկության տալ։ Իսկ ինչու են այնտեղ ամուսնանում, որտեղ այնտեղ երբ որ դու ամուսնացնում ես քո աղջկան, այնտեղ քեզ տալիս են շատ մեծ օժիտ։
իրանք գնում են քո աղջկան, հա? Իրանք քեզ տալիս են օժիտ, դու հայրն ես, քեզ տալիս են մեծ օժիտ, դրա համար իրանք վաղ տարիքում 13 տարեկանում իրանք աղջկան ամուսնացրեցին։ Հետո մի բան, ստատիստիկան ինչա ցույց տվել, որ վաղ տարիքում ծննդաբերության ընթացքում մահացություն ավելի շատ է, քան հասուն տարիքում կանանց մոտ, հա? Այդ երկրորդը։ Երրորդը ես համաձայն եմ։ Որովհետև օրգանիզմը Այո, օրգանիզմը շատ պահանջներ, ինքը դա չի հասունացել, հասկանում եք, ինքը չի հասուն, մինչև 18 տարեկան պետք է հասունանա, իսկ այնտեղ կարա շատ խնդիրներ առաջանա։ Եվ երրորդը ոչ բոլորն են այդպես մտածում, հա, ամուսնանում են, այդ աղջկան բերում են տուն, դե ասում են, ես հաս եմ բերել, պապա մամա ջան, հեսա իմ հասը։ Պապա մաման ասում է, ինչի՞ ես բերել, իմ համար չես բերել։ Ու արդեն այդտեղից սկսում է Սիրախեն հովա։ Հա, ու այդտեղից սկսում է խնդիրները։ Ես համաձայն եմ, դու այդպես ես մտածում, խնդիր չի, բայց ոչ բոլորն են այդպես մտածում։ Հետո գիտես, տղաս տարիների ընթացքում քո մտածելակերպը փոխվելու է։ Դու այդպես է, ընդհանուր առմամբ այդպես է։ Դու այն չես, ինչ որ 3 տարի առաջ, չէ՞ բալես։ Հիմա նույնն է փոխվում է։ Հասկանում ես, դու ամեն տարի քո մոտ փոխվելու է, ամեն տարի։ Նաև ճաշակը, չէ՞։ Իհարկե, ամեն ինչն է փոխվում, ամեն ինչը, աշխարհայացքն է փոխվում, ճաշակն է փոխվում, մտածելակերպն է փոխվում, նույնիսկ ուտելու համերն են փոխվում, գամաներն են փոխվում։ 3 տարի հետո ինքը որ այս հաղորդումը նայի, կասի, բայց ինչ որ միտեղ ճիշտ էր այդ հոգեբանը։ Բայց այսինքն ճաշակն ու այդ ամեն ինչը փոխվում են դեռահաս տարիքում, թե ընդհանրապես միշտ մարդու մոտ։ Դե միշտ մարդու մոտ, բայց 12-ից 18 տարեկանում ինքը ավելի ակտիվ շրջան է, հա, համարվում։ Ավելի դու ավելի էտապներ ավելի արագ ես գնում, թե ֆիզիկապես, թե սեռահոսանացման շրջանում, բայց որտեղ կանգնած է հոգեբանական զարգացումը, ինքը իրան շատ ավելի ժամանակ է պետք։ Այսպես ասեմ, պատկերացրեք։ Այսինքն դու կարող ես ինչ-որ մեկին սիրել, հիմա մտածես, որ վերջ, ինք իմ կյանքն է, իմ կյանքի կեսն արևս լույսս, մեկ էլ հասկանում ես մի քանի տարի հետո, վայ, բայց ում հետ եմ ես ապրում եւ ինչի ես գնացի ես քայլին։ Չես կարծում, որ այդպիսի բան կարող է լինել։ Կարծում եմ ամենը չէ հնարավոր է այս կյանքում, բայց դեմ կլինեմ ձեր ասածին, որ վաղ տարիքում ամուսնությունը, այսինքն ամուսնություն ասելով դուք ինչ նկատի ունեք հարաբերություններ իր հետ երեխա ունենալ, ներկայիս դրությամբ ընտանիքներ կան, որ ամուսնացնում են ոչ հարաբերությունների համար, կարիերա իրանց համար, որ իրանք ունենան ընտանիք։ Դու ճիշտ ես գտնում այդ քայլը։ Ես ճիշտ չեմ գտնում փոքր ժամանակ ամուսնացնել աղջկան կամ տղային, բայց ներկայիս դրությամբ ես օրինակը բերեցի Հնդկաստանի պահով, երբ որ իրանք օժիտ են ասացիք դուք տալիս, իրանք այդ օժիթը ստանում են եւ այդ օժիթը ինչ որ միտեղ օգտագործում են։ Բայց եթե ասենք հարաբերությունների այս մեջ չի լինում, ուղղակի ամուսնությունա տեղի ունենում, դու դա ճիշտ եք գտնում։ Այսինքն օգտագործում են ի դիմաց իրանց աղջկա ստկության տալու, տենց է, չէ՞ դուս գալիս։ Սենց ասեմ, դες ամուսնացան տղան կամ աղջիկը։ Իրանք ստանում են գումարը, իրանք որ սենց ասեմ ձեզ, իրանք դառնում են չափահաս, նոր իրաց մեջ հարաբերությունները տեղի ունենում։ Այո, ես հասկացա դուք ինչ եք ասում, չէ, այդպես է չի լինում, անպայման չի, իրանք չեն, ես իհարկե իրանց բարքերը չգիտեմ, բայց ես գիտեմ, որ այդպես չի, որ իրանք անպայման պետք է սպասեն, երբ որ չափահաս է։ Կարծեմ այդպիսի բաներ էլ Հայաստանում էլ է, չէ, եղել ինչ որ։ Հա, այդպիսի բաներ կա, բայց ասում եմ այդ այն շատ վաղ ժամանակներում ինչ որ տենց ամուսնացնում են, նշան էին դնում շատ շուտ, հա, շատ վաղ տարիքում, բայց իհարկե անցել է։ Ես գիտեմ, էլի եմ ասում, ես չեմ ամիանց բոլոր բարքերը, բայց անպայման չի, որ իրանք սպասեն հասունանա աղջիկը, նոր սեռահարաբերություն ունենան, հասկացաք ոնց։ Ես հասկացա Լեովին ձեզ, բայց ես ասում եմ, եթե իրանք հարաբերություններ չունենան։ Եթե այդ ժամանակ դուք ոնց կնայեք այդ ամեն ինչին։ Ես դեմ եմ վաղ ամուսնության, ինչու, որովհետև ամեն երեխա, քանի որ նա դեռ երեխա է, հա, նա պետքա իր զարգացման բոլոր փուլերը անցնի։ Նա պետք է անցնի դեռահասությունը, նա պետք է անցնի պատանեկությունը, նա պետք է հասնի երիտասարդություն։ Ճիշտ ժամանակին ամեն ինչ ճիշտ տեղում ավելի ճիշտ է։ Այդպես ես ճիշտ եմ կարծում։ Հենց սկզբից էլ ասացի, ամեն ինչ հնարավոր է այս կյանքում։ Այո։ Հնարավոր է, որ ես ասենք ամուսնանամ ինչ-որ իմ սիրելի լավ, իմ սիրելիի հետ իմ հարաբերությունները շատ լավ լինի, ընտանիքս կառուցեմ, շատ ամեն ինչ նորմալ լինի։ Իսկ հնարավոր է ամեն ինչ ասելով ի նկատի ունեմ, որ ես կարող եմ ամուսնանամ, ինձ հետ կոնկրետ դեպքեր պատահի, ես թողեմ իրեն, ես չեմ հերքում, որ ամեն ինչ հնարավոր չէ։ Ես հերքում եմ նա, որով ասենք եթե ես հարաբերություններ եմ ուզում ստեղծեմ, դա դեռահաս տարիքից կլինի, թե չափահաս տարիքից կլինի, դա ես եմ որոշում։ Իհարկե։
Ես ծնողը, եւ դեռահաս, ծնողն է որոշում, այո։ մինչեւ դեռահաս վիճակում, բայց ես դեմ եմ նրան, որ իրանք են որոշում, թե դու ում հետ շփվես, թե դու ինչ անես։ Բայց դու ասացիր, որ իրենք քեզ ամուսնացնեն ինչ որ ասենք գումարի դիմաց կամ ինչ որ ասենք այդ օժիտի դիմաց։ Դու քիչ առաջ այդպեսի բան Ես ասացիր։ մտածում եմ, որ արժե ինչ որտեղ ֆինանսապես թեկուզ եթե հասկանում ես, որ ընտանիքը ֆինանսապես շատ ծանր իրավիճակում է, արժե Դու այդպես այդ կողքներ քայլին քո գնալը։ ընտանիքին, կգնար այդ Ես քայլին։ պատրաստ եմ ամեն քայլի իմ ընտանիքի համար։ Ես համաձայն չեմ քո հետ, ինչի։ Ասեմ ինչի, հա, եթե կարելի է, այդքան անznազողություն պետք չի անել, քո կյանքը դնել այսպես ինչ որ բանի վրա, որ դու օգնես ընտանիքին։ Ես համաձայն եմ, դու շատ լավ բան կանես, որ ընտանիքին օգնես, բայց պետք չի քո ճակատագիրը տղես ինչ որ դու ոչ ճիշտ ձևով տանես, որ դու օգնես ընտանիքին, որովհետև այդտեղ ուրիշ լուծում դու կարող ես գտնես, բայց պետք չի անպայման դու գնաս այդ անznազողությամբ, որ ինչ որ ընտանիքին օգնես, որովհետև այստեղ դիքը տարբեր ճանապարհներ կարող ես դու գտնես օգնության համար։ Չես վախենում, որ այդ քայլի պատճառով ավելի դժբախտ կմնաս։ Ես մտածում եմ ընտանիք ասելով, ես ի նկատի չունեմ հայրս, մայրս, քույրս, եղբայրս։ Ես ի նկատի ունեմ ընտանիքը ասելով իմ ստեղծած ընտանիքը օգնել։ Թեկուզ ինչ որ բանով, եթե ես մարդուն սիրում եմ, ես պատրաստ եմ իր հետ ամուսնանալ, ես պատրաստ եմ իմ կյանքը կապել։ Շատ գոհ։ Ներկայիս դրությամբ ես ունեմ նպատակ, որին պատրաստ եմ հասնել դաժե այս տարիքում։ Ես ունեմ սիրած աղջիկ, որի հետ նպատակ ունեմ, որ կազմեմ իմ ընտանիքը։ Ու ինձ ծնողս դեմ լինի, թե ինչ որ մեկը դեմ լինի, ես դի անեմ, դա իմ նպատակն է համարվում։ Իսկ ինչ վերաբերվում է իմ ընտանիքին օգնել, ես ամեն ձև կօգնեմ, ճիշտ եք։ Ելք ամենտեղ կա, ամեն սիտուացիայից։ Ինձ շատ հետաքրքիր է նաև մեր Էլիզայի կարծիքը, երիտասարդների մեջ մեր աղջնակը, հա։ Ես կարծում եմ, որ դերահասության ընթացքում սխալ է ամուսնանալը, քանի որ դու դեռ չես հասունացել, բայց իհարկե լինում են վաճառություններ։ Ես մտածում եմ, որ պետք է լսել սրտին եւ կայացնել ճիշտ որոշում, այդ ժամանակ կարող ես կայացնել։ Բայց իսկ ինչպես իմանաս դու արդեն վերջ ես ճիշտ է 16 տարեկան եմ, բայց ես արդեն հասուն եմ, ինձ կարելի է կամ չգիտեք ես 16 եմ եւ հասուն չեմ, ինչ չի կարելի։ Ինչպես հասկանաս, արդյոք պետք է ամուսնանաս հիմա թե ոչ։ Ճիշտ չես գտնում, որ պետք է սպասես գոնե Դե, հա, մի քանի տարի։ Գոնե մի քիչ հասունանաս, նոր կայացնես, իսկ հարաբերությունները ինձ թվում է։ Այսինքն դեմ ես, որ դեռ տարիքում ամուսնանալն հա դեմ եմ, այո։ Լավ։ Սուրեն ջան, ինձ նաև հետաքրքիր է դու ինչպեսի մոտեցում ես ցույց տալիս, տես ես այս երիտասարդը ինչքան վիճաբանեց մեր հոկեբանի հետ։ Բացի ամուսնությունից նաև կա մի խնդիր դեռահաս, նաև հետագայում ամուսնանում մարդիկ կենցաղ չեն կիսում, դուք ճիշտ եք ասում, մեծ տարիքում էլի ամուսնանում են, օրինակ եթե վերցնենք Եվրոպայի փորձը, մարդիկ օրինակ ամիսներով իր հետ մնում են, հետո որոշում են ամուսնանալ։ Իսկ օրինակ դեպքեր ունենք Հայաստանում, չեն գնում են ամուսնանում են, հետո այսպես ասած ամուսնուն կինը չի բավարարում եւ սկսում է սիրո բայել։ Եւ դա ընտանիքը քանդում է։ Հետո երեխաներ կռիվներ ու ամուսնալուծություններ։ Դուք ճիշտ վիճակագրություն բերեք, ինչքան շատ ամուսնանում են, այնքան շատ ամուսնալուծություններ կան։ Հիմնականում այդ ամուսնալուծությունները Եվրոպա մարզերում են կներեք, իսկ եթե վերցնենք Եվրոպայի փորձը, նրանք ասում են եկեք մենք մի երեխա պահենք, բայց լավ պահենք մեր երեխային։ Լիարժեք պահենք, որ նա ոչ մի խնդիր, ոչ սոցիալական, ոչ հոգեպես, բացի դրանից նաև ծնողները ամուսնանալուց առաջ ինձ թվում է պետք է հոգեբանի մոտ գնան, բժշկական ստուգում անցնեն, եւ բժիշկը պետք է բացատրի առաջ հերթին ոնց պետք է երեխային դաստիարակել, ունենալ թե ամեն կարգով, ձևով եւ մի քիչ համաձայն չեմ սերը տարիք չի հարցնում, օրինակ մարդը կարող է այսպես 60 տարեկան կնոջ ամուսնանալ 18 տարեկան տղան, բայց իր ծնողին չասին, որ այդ ինչու ես ամուսնացում, դա մեծ տարիքով կնոջ հետ։ Այսինքն եթե ամուսնանում ես, պետք է ծնողները ինչի համար, որպեսզի խորհուրդ հարցնեն, շրջապատը ընկերներից հարցնեն, օգտվես, դրանք քեզ օգնում են։ Դու մենակով շատ սխալ է, որ դու լուծում տաս։ Եվ մի հարց հոգեբանին պետք է ամեն ընտանիք ունենա իր ընտանեկան հոգեբանը։ Իսկ արդյոք պետք է պետությունը տրամադրի դա։
Գիտեք, այսպես մի բան, շատ շնորհակալություն այդ հարցի համար։ Ես մտածում եմ, որ այո, հա, կա ընտանեկան հոգեբաններ, որը արդեն սկսել է մեզ մոտ շատ զարգանալ հոգեբանի ինստիտուտը եւ որի շատ ուրախ եմ։ Արդեն գնում են հոգեբանների մոտ։ Գիտեք, շատ ոչ թե ես որ հոգեբան եմ, դրա համար եմ գովում այդ մասնագիտությունը, շատ օգտակար է, ինչի համար։ Յուրաքանչյուր հարցում, ինչպես դասում, հա, այլ երկրներում, երևի թե բոլորը 90%-ը գնում է հոգեբանի մոտ։ Դա շատ օգնում է մարդուն, թե անձնական կյանքում, թե միջանձնային հարաբերությունների մեջ, թե աշխատանքի վայրում, թե կարիերայի համար, թե ամուսնական հարցում եւ այլն։ Ես մտածում եմ, որ այո, բոլորը անպայման չի դու ինչ-որ խնդիր ունենաս, հա, պետք չի որ դու խնդիր ունենաս, գնաս հոգեբանի մոտ, բայց պահա գալի, որ այսպես լցված ես, ասում ես ինչ անեմ, ոնց անեմ, ու գնում ես այդ մարդու մոտ։ Ինքը ճիշտ ավելի լավ քեզ։ Հա, ինչի՞ չէ, ամենակարևորը կյանքում ինչն է, լսելու արվեստը, երբ որ քեզ լսում են։ Երբ որ քեզ լսում են, կարող է ուղղակի լսեն քեզ, դու արդեն վсё, ստացար այն ինչ որ ուզում ես։ Նաև մի հարց ունեմ, դուք նկատել եմ նաև խնդիր կա, դուք որպես հոգեբան եւ աշխատել եք երեխաների հետ, հիմա խնդիր ունենք հոգաբարձուների եւ խնամակալության մարմնի հետ, ինչպես գիտենք, դրանք սոցիալական ոչ վճարովի, ոչ մասնագիտական բաներ են, ինչ է կարծում, արդյոք պետք է դրանք լինեն մասնագիտացված, մարդիկ վճարվող, որպեսզի, այսպես ասած, մտահոգ լինեն այդ երեխայի, թե որտեղ ինչ պայմաններում է ապրում, իր ծնողները բաժանված չեն, նրանց հետ աշխատանք տարվի, որովհետև եթե վերցնենք մի օրինակ թաղապետարանի աշխատողի, որը նաև խնամակալության մարմին է, որպես կամավոր, նրան շատ դեպքերում հետաքրքիր կարող է չլինել այդ ընտանիքը, նաև կարող է չգնալ կամ մտահոգ չլինի, այսինքն կարծում ենք, որ պետք է արդեն դառնա մասնագիտացված։ Անշուշտ պետք է, ինչի համար, որտեղ իմ կարծիքով յուրաքանչյուր տեղ պետք է մասնագետ աշխատի։ Իմ կարծիքով դա ըստ ինձ, որտեղ պետք է աշխատի։ Օրինակ ես չեմ կարող ֆինանսիստ աշխատել, դա իմը չի, հա, ես չեմ սիրում կոմպյուտերների աշխատանքներ տանել, որովհետև դուք համաձայն եք նայած, որ պետք է դա վճարվի, որպեսզի մարդ ավելի մոտիվացված լինի, որպեսզի մարդ ավելի ուշադիր լինի ու պետք է անպայման մասնագետ լինի, անխոսք, որովհետև դա այն խավի ընտանիքներն են, որոնց հետ պետք է ճիշտ մասնագետ աշխատի, թե սոցիոլոգը, թե հոգեբանություն, թե հոգեբանը, իրանց հետ պետք է մասնագետներ աշխատեն, անշուշտ։ Ինչ է կարծում յուրաքանչյուր դեռահաս պարտադիր պետք է ունենա իր հոգեբանը։ Տեսեք, այստեղ Սուրենն ասեց, որ անպայման պետք է ծնողը տանի բժիշկների հետ խոսելու։ Նաև պետք է ունենան իրենց հոգեբանը։ Կապ չունի նրանք ունեն ինչ որ խնդիր թե չէ։ Հոգեբանի հետ զրուցելու։ Երևի թե հա, այո, ինչի համար, որովհետև այդ տարիքը ես եմ ասում, ամենաճգնաժամային տարիքն է։ Այդ ժամանակ անպայման երեխային ուղղորդող է պետք։ Եթե նույնիսկ հոգեբան չեք, ուրեմն անպայման ծնողը պետք է անկե դառնա երեխային, անպայման։ Եթե ծնողը դառավ ընկեր, շատ բարդ է, ես հասկանում եմ, դա շատ բարդ է։ Երբ որ գալիս է ինձ մոտ դեռահասը, ծնողի հետ եմ ես առաջին հանդիպում։ Ու ծնողի հետ աշխատանքի ժամանակ այսպեսի հարց, հա, ծնողը ասում է, գիտեք, այսպես, ես մեկ հարց եմ տալի, հիշեք դուք եք դեռահաս եղել, ինչ եք արել, չէ՞ որ այդ անցումը դուք եք անցել, չէ՞։ Երբ որ ծնողը դառավ հոգեբան, երբ որ ծնողը դառավ ընկեր, երբ որ ծնողը պինդ բռնեց երեխայի ձեռքը, ոչ մի խնդիր չկա։ Ծնողը թող դառնա հոգեբան, չի կարողանում տանի հոգեբանի մոտ, թող ինքը հոգեբան դառնա, բայց այդ տարիքում անպայման պետք է մեկը ինչ-որ ուղղորդի երեխային, անպայման։ Ես հասկանում եմ, հիմա արդեն ինչքան դժվար աշխատանքներ է իմ մաման տարել։ Այո։ Հանային ծնկեր է։ Էլիզա ջան, նորից ուզում եմ քեզ հարց տալ։ Դու կարծում ես, որ օրինակ հենց դու պետք է ունենաս հոգեբան, եթե ինչ-որ մեկին սիրահարված ես եւ գնաս այդ առումով նրա հետ խոսես, հոգեբանի հետ, թեկուզ եթե ծնողի հետ չէ, հոգեբանի հետ։ Խորհրդակցես, ասենք մտածում ես, լավ, ես երևի ամուսնանամ այս երիտասարդի հետ, ում հետ խոսեմ, հոգեբանի։ Դե ինձ թվում է, եթե զգում ես, որ պետք է կարիքը, այո, կարող ես գնալ, ինձ թվում է հոգեբանը կօգնի միշտ քեզ։ Լիլիթ ջան, ես ձեզ եւս մեկ հարց տամ, ինձ դա շատ հետաքրքրում է։ Օրինակ, տեսեք, դուք ասացիք, որ օրանում դեռ չեն եղել այդպիսի դեպքեր, երբ մեկը մյուսի հետ իր կյանքը կապում է դեռահաս տարիքում։ Կազմակերպությունները հովանավորում են երեխաներին, սենյակով, ինչ որ չգիտեմ, բնակարանով, ինչ որ ապրուստի վայրով։ Ուրեմն այսպեսի մի բան, հա։ Թե չեն խրախուսում եւ չեն թողում։ Դա խրախուսելու չի, հա, եկեք ասես մի անգամից դնենք, դա խրախուսելի չի։ Դեռահասը պետք է չամուսնանա։
Դեռահասը պետք է ապրի իր տարիքը, մինչև 18 տարեկան դա ոչ մի ձև խրախուսելի չի։ Էլեն ջան, դա նորմալ չի։ Իսկ ինչ վերաբերում է Օրանին, Օրանը դու գիտեք երկար տարիների ուժը պատմություն, շատ երկար տարիների պատմություն, 21 տարի, հա, 21 տարի ինքը կանգնած է անապահով երեխաների կողքին։ Ինքը ապահովում է սնունդով, ինքը ապահովում է հագուստով, ինքը ապահովում է դասաժամի պատասելով, ինքը ապահովում է խմբակներով, ամեն ինչով ապահովում է։ Նույնիսկ ես ձեզ ասեմ, ինքը ապահովում է նոր տարուն իրենց սնունդը տանելով, այսպես ձեզ ասեմ։ Օրանի սաները բոլորը հագնվում են Օրանի տրամադրվող հագուստով ու ձեզ ասեմ փառք Աստծո որ կա Օրան, որովհետև Օրանը շատ մեծ դերակատարություն ունի 20 տարվա սաների համար։ Հիմա գիտեք Օրանի սաները հետ են վերադառնում։ Շնորհակալություն են հայտնում Օրանի այնպիսի երեխաներ կան, ծրագրավորողներ գալիս են շնորհակալություն են հայտնում եւ այլն եւ այլն։ Բայց Օրանում չի խրախուսվում դեռահաս տարիքում ամուսնությունը։ Իսկ թվում է յուրաքանչյուրս պետք է ասենք, որ դա չի խրախուսվում։ Հիմա մեզ կնային երիտասարդություն, մենք շեշտում ենք, որ դա չի խրախուսվում։ Դավիթ ջան, տես դու ասացիր, որ քո ընտանիքի համար պատրաստ ես ամեն քայլի։ Բայց արի պատկերացնենք, որ չկա այդ խնդիրները ընտանիքում, չկա ստիպողաբար ինչ որ ամուսնանալու ինչ որ հանգամանքներ, դու զուտ սիրում ես քո սիրելի էակին։ Հիմա շատ սիրում ես ու չես դիմանում։ Դու հիմա կգնայր այդ քայլին, հիմա կամուսնանայիր։ Ներկայիս դրությամբ, եթե ես ունենամ հնարավորություն ապրելու իմ սիրելի էակի հետ, ես կանեմ այդ քայլը։ Իրոք պատրաստ ես հենց հիմա դու ընտանիք ստեղծել։ Այո։ Լինել ընտանիքի հայր, այո, պատրաստ եմ լինել ընտանիքի հայր, ամուսին։ Ուղղակի կներեք, ինձ հարցերը հետաքրքիր։ Մեր եղբայրը ասեց, որ ինքը դեմ է սիրուն, ոնց որ տարիք չի հարցնում այդ արտահայտությունը, սերը տարիք չի հարցնում արտահայտությանը։ Ինձ զուտ հետաքրքիր է ինչու։ Դե ասեցի, որ ասենք մարդը կարա իրանից մեծ կնոջ վրա սիրարվի կամ հակառակը մեծ կին, որոշի ասենք 18 կամ 20 տարեկան երեխային ինքը մեծ կինը, նենց է համոզում, նենց է ուղիղ ուտում, որ արդեն կիրած է, նա սիրարված եւ այլն ու խափում ամուսնացում։ Ինչպես ասած մեր հոգեբանը վաղագույն ակնոցների այն կողմը։ Քանի որ երեխա են, դրա համար ասենք մարդիկ կան, որտեղ ես դեպքեր եղել են եւ 60 տարեկան մարդը որոշել է 18 կամ 20 տարեկան կամ դասախոս է եղել, որպեսզի փոքր ներողություն այդ ժամանակ տենց հետաքրքիր է, այդ ժամանակ սկսում է բռնություն ընտանիքում։ Երբ որ կինը երիտասարդ է, ամուսինը մեծ է, այդ ժամանակ բռնություն է ընտանիքում լինում, որովհետև ամուսինը մեծանում է, կինը երիտասարդ է, հա, ավելի ծաղկուն շրջանում է լինում, ամուսինը սկսում է խանդի տեսանել, չի թողում տանից դուրս գալ եւ սկսում է բռնություն։ Սարգիս ջան, դու ինչ ես կարծում, համաձայն ես ընկերոջդ հետ, որ սերը տարիք հարցնում է կամ չի հարցնում։ Դե ես ընդհանրապես այդ հարցերով համաձայն եմ իմ ընկերոջ հետ, որ որոշ չափով ինքը ճիշտ է ամեն ինչը ընտրում, բայց ես մի հատ հարց ունեմ, որ ինձ շատ հետաքրքիր է, դուք ասում եք, որ մարդիկ պետք է զարգանան։ Իսկ այդ նույն զարգացումը, ուսումը չեն կարող իրենք իրար հետ անել։ Գիտեք, այսպեսի մի բան, երբ որ վաղ տարիքում, այդպես է միշտ, երբ որ վաղ տարիքում ամուսնանում են, դպրոցը թողում են, մեծամասնություն, ինչի համար։ Այստեղ գնում է հղիություն, հա, այստեղ գնում է տարբեր խնդիրներ ու ինքնըստինքյան դպրոցը թողում են։ Այդպես է, մեծամասնությամբ ստատիստիկայով այդպես է։ Եվ ուզենք չուզենք, մենք ապրում ենք սոցիումում եւ ուզենք չուզենք, սոցիումը ազդում է մեր քայլերի վրա։ Մենք, չգիտեմ, ընդունենք, չընդունենք, դա շատ ազդում է։ Ինչպես է դրան վերաբերվում։ Կողմնակի անձանց խոսքը, քննադատումը։ Ճիշտ եք ասում, կողմնակի անձանց քննադատումը այդ ամեն ինչը ազդում է մարդկանց վրա, բայց եթե մարդիկ կարողանան այդ ամեն ինչը իրենց մեծ կոտրեն, իրենց հասկացողություն ունենան, մարդիկ շատ լավ կարող են եւ ամուսնացած լինել եւ սովորեն եւ ամեն ինչի հասնեն իրար հետ։ Կոնկրետ օրինակը այսպես բերեմ, որ մարդը չունի ավտոմեքենա, չունի տուն, ասում է չեմ պատրաստվում ամուսնանամ։ Իսկ այդ մարդու որ sense հարց տանի, իսկ եթե դու ամուսնանաս ու այդ ամեն ինչը ստեղծես այդ կնոջ հետ, դու չես կարող։ Բայց նաև դու դեռահաս ես, դու պետք է կարողանաս այդ կնոջը, ինչպես ասում ես, դեռահաս կնոջը եւ ինչպես Դավիթը ասաց, նաև պատրաստ է հայրանալու, դու պետք է կարողանաս, չէ՞ քո ընտանիքը, քո երեխաներին ապահովել։ Դու պատկերացու քո դասընկերին, դու օրինակ թե 7-րդ դասանի աղջիկա, մեկ է գալիս է այսպեսի փորով, հա? Ինչ անենք, նորմալ է, հիմա ամուսնացել է, հղիացել է։ 7-րդ դասանի աղջիկ, ինքը դեռահաս է։ Մեկ էլ իր ամուսինը 8-րդ դասանի տղա է։ Այտենց ամուսնացած իրան գալիս են երկուսով դպրոց, բայց պապան մաման պահում են 2 տարի հետո իրանց աշխարհայացքը փոխվում է։ Երեխեք ոնց ուզում եք նայեք, փոխվում է։
Դու նորմալ կընտրես երբ 7-րդ դասանի քո դասընկերուին հղի գա դպրոց։ Դե եկեք մի հատ հարցի sense նայենք, որ դուք ասում եք, որ մաման պապան պահում ես, եթե մաման պապան չպահան, իրանք սկսեն ինքնուրույն ամեն ինչ կարող են իրանք ստեղծել, արդեն այստեղ մի քիչ հարցինք սկսենք ուրիշ կողմից նայել ու այդ ամեն ինչը սկսի ճիշտ դուրս գալ, որովհետև տենց դեպքեր հնարավոր են, հա, բան չեմ ասում, որ ստատիստիկայի մեծ մասը մարդիկ թույլ մարդիկ են ու իրանք չեն կարողանում այդ ամեն ինչը անել։ Իսկ եթե մարդիկ ուժեղ մարդիկ են, այդ ամեն ինչը կարողանում են անել, այդ ամեն ինչին կարողանում են հասնել այդ մարդկանց, ինչպես է աշխարհ դուք կանայք ապագայում։ Հիմա ես ասեմ, ուրեմն եթե դու 7-րդ դասանից դու չես կարող գնալ աշխատել, դու պետքա դպրոցը տավատես նոր աշխատես, հա, այսպեսի մի բան։ Եթե դու պետքա ինստիտուտ սովորես, որ դու կարողանաս ճիշտ կարիերիստ դառնաս, այսպեսի մի բան։ Եթե 7-րդ դասում դու գնաս դուտած ես, ասես բարձր ես եկել եմ, օրինակ թե մի աշխատանք անեն, կասեն բալի ջան գնա դու քո դպրոցում դասեր շարունակի։ Դե իսկ եթե նայում ենք 7-րդ դասին, մեծ դասարաններին նայենք մի քիչ անչափահաս, բայց մեծ դասարաններ, որ իրանք կարող են աշխատել, իրանք ուղիղ արդեն հասնում է, որ իրանք կարող են ավելի լավ աշխատանքների հասնեն, որ իրանք կարող են գիտական օրինակի համար մենեջեր նստեն։ Առանց ինչ որ ատեստատ թուղթ ունենալու։ Դե այդ ատեստատը թուղթը արդեն որ նայենք, դա էլի սոցիալական խնդիրն է, որ մարդիկ նայում են պետքա թուղթ ունենաս, պետքա, իսկ եթե դու նայես մարդու գիտելիքներին, հա, հիմա մեծ մասը նայում են թղթին, բայց մարդիկ կարող են իրենց գիտելիքներով շատ քիչ են լինում, որ ապացուցեն, որ իրանք այդ գործի կանան այդ գործի գիտակն է։ Այսինքն կարծում ես դեռահաս տարիքում դեռահաս ընտանիք կազմելով կարող են նաև ինչ որ մասնագիտությամբ գնալ, հասնել հեռու, իրանք այդպես երջանիկ ամբողջ կյանք ապրեն։ Հա, եթե մարդը ցանկանա ամեն ինչ է կարող անի ու եթե ցանկություն ունենենք, համ կարա աշխատի, համ կարա իր երեխուն պահի, համ կարա ընտանիքը շատ սիրուն ձևավորի։ Այս ամենի վերջում թույլ կտաս վարդագույն ակնոցներ հանեմ։ Շնորհակալություն։ Հա, իհարկե։ Այդ աշխատելու հետ կապված, որ անձը աշխատում է, եթե անչափահասը գիտենք անչափահասին աշխատացնի գործատուն, դա արդեն քրեական հոդված է գալի եւ ոչ մի գործատուն ռիսկ չի անի, նույնիսկ եթե անչափահասը 16 տարեկանից արդեն աշխատում է, նրա ժամերը սահմանափակ են, նա ծանրաբեռնված է, նա պատրաստ չէ այդ աշխատանքներին եւ նաեւ ուժեղ մարդը, որ ասում եմ, ուժեղ մարդը կարող է շուտ ամուսնանալ, ուժեղ մարդը շուտ չի ամուսնանում։ Դա իմ կարծիքն է, ինձ թվում է պետքա միշտ 16 տարեկան գործատուներ չեն վերցնում աշխատանքի։ Նա պետք է գնա դպրոց։ Եկեք այսպեսի մի բան ասեմ, որպեսզի այս ծանր sense բուրըն քննարկումից դուրս գանք։ Ես ուզում եմ sense մի փոքր խոսենք գրականությունից, ասեմ, որ գրականությունը ունի փոքր դեռահաս տարիքում սիրո շատ գոհարներ, որոնցից ինձ համար ամենա երևի սիրելին հենց Վերոնայի սերն է։ Գիտեք ինչի մասին է խոսքը։ Չգիտեք։ Ինչպես թե հենց այդտեղ է ծնվել մեր շատ իմացյալ Ռոմեոյի եւ Ջուլիետի սերը։ Օրինակ ինձ համար նաեւ գոհարներից եւս ամենալավագույնը կարծում եմ դա Շիրազի Սիամանթուն եւ Խճեզարեն է։ Ձեր համար կան ինչ որ վառ օրինակներ, որոնք հենց արտահայտում են իրական սերը։ Ներկայիս դրությամբ ես չունեմ օրինակ իմ ձեռքի տակ, բայց ես հավատում եմ, որ հնարավոր է ամեն ինչ հնարավոր է որ մենք ամուսնանանք ներկայիս դրությամբ այս տարիքում եւ կազմենք շատ լավ ընտանիք, հնարավոր է մենք ամուսնանանք, բայց կործանենք մեր կյանքը։ Ես չեմ հերքում ամեն ինչ կարող է պատահել, բայց դա գալիս է մարդուց։ Եթե մեր եղբայրս ճեշտեց, եթե ուժեղ մարդը շուտ չի ամուսնանում, ես համաձայն չեմ այդ կարծիքի համար։ Ինչի, որովհետեւ եթե դու քեզ համարում ես ուժեղ, դու գիտես քո միտքը, դու գիտես քո նպատակը, դու գիտես քո անելիքը։ Այսինքն դու գիտես ինչ ես անում, ոչ թե ասենք ինչ որ բանից հետաքրքրված, ինչ որ բանից ոչ տեղյակ մարդիկ չեն ամուսնանում, չէ, ամուսնանում են կներեք, ամուսնանում են ու վերջը նույնma շատ վատ։ Բայց եթե դու ուժեղ մարդ ես համարում, դու գիտես քո նպատակը, դու գիտես քո անելիքը։ Արի վատ տոնի վրա չավարտենք։ Այ լավ տոնի վրա ավարտենք։ Օրինակ, տես ինչքան ակտիվ ու եռանդուն դու խոսում ես քո սիրելի էակից։ Օրինակ ինչ կփոխանցես իրեն։ Դե Գեղեցիկ տոնի վրա ավարտենք։ Կուզենայի փոխանցել, որ ես իրեն շատ եմ սիրում եւ միշտ էլ կսիրեմ։ Այսքանով կուզեի համապատվեի։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինչ, այսօր այսքանը, շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ ինձ հյուրընկալվելու համար։ Եթե կարողացա ինչ-որ մեկի հարցերին այս հաղորդման շնորհիվ պատասխանը հուշել ինչ-որ չափ, ապա կհամարեմ իմ միսիան իրագործված։ Ձեզ հետ եմ ես, Էլեն Գասպարյանը։ Մենք էլ ենք շնորհակալ Էլեն ջան շատ։